Հաղորդություն եմ խնդրում ենք հիմա ուղիղ եթերում ենք եւ հիմա էլ ասելու բան չկա արդեն անիջան ի՞նչ այսինքն դուք մտածում եք ոչինչ հնարավոր չէ փոխ չեմ կարող ասեմ հնարավոր չի ավարտված ամեն ինչ ինչի ավարտ արդեն եկել սյո ասել են գծել են գնացել արդեն սյո բրծավ իսկ մարզպետի հետ հանդիպմանը կարողացել եք մասնակցել ընդհանրապես 2 րոպե եմ նստել չեմ ի՞նչ էր ասում ես ի՞նչ եմ դու տեղեկատվական առումով ի՞նչ էր ասում ես չգիտեմ ի՞նչ ասել ի՞նչ որ բան չի փոխվել նույնն է մնացել որ յանը պիտի բան փոխեր, եթե չի փոխվի։ Ում Սյանի ջան, ես դե իրոք տերակ չեմ եղել։ Իսկ բոլոր գյուղացիներն են մասնակցում, քանի հոգեր մասնակցում։ Չեմ կարող ասեմ, ես 2 րոպեից ավել չեմ նստել, դուս եմ եկել։ Բայց ի՞նչ 2 րոպե, չգիտեմ, ցավը տանեմ, ես որ ասում տեղեկացված չեմ, հաստատ չգիտեմ, էլի։ 2 րոպե ավել ես չեմ նստել, մտել եմ ու դուս եկել։ Ինչ եք մտածում։ Մտածելու էլ բան չկա, թե նավարտ ո՞ր է։ Մարսպետը ինչ է ասել։ Ես ներկա չեմ եղել, ես վերևն եմ եղել։ Իսկ գյուղացիները ինչ են ասում, ինչ։ Այստեղ չեմ լինի, մտածի չեմ լսել։ Ներես, սկսեց շուտ դնայես, չեմ եթել։ Իսկ ձեզ ինչ են ասում, գյուղապետը ինչ է ասում, ինչ որ բան հնարավոր է փոխել, թե ինչ կա այդ։ Չէ, ինչ կա ասել, ան այսին մնալու։ Всё։ Ամփոփ փոխած են կարող ոչինչ բան փոխել։ Կամուրջը, տները լրի ոնց ասելա ոնց ասելա դեսեն մնում ապշո գերել է լուրջ պեկա դուս գերի վարած գերը եթե կամուրջը տոնը իրաց այն մեզ մնալու ինչ կա ստեղ հիմա այն իրա դպատակին հասանել Նիկոլական իրա դպատակին հասան ոյ ոյ ասի հիմա խեղճ գյուղացին հուսալքվել է հա իսկ ինչ փոխատուցում են ասել փոխատուցումը թողարշապես տանի տա իրացնողներին փոխատուցումը մեզ փոխարշմարը է փոխատուցումը մենք թուրքին հող չենք ծախում մենք թուրքին հող չենք ծախում իրաց ծախել են փող իրաց գերեկալ են ինք վաճառել են ինք վերցրել մենք վաճառել ոչ մի հող չունենք սա մեր պապական հողն է մենք ապրելու ենք ստեղ բայց եթե այդ վիճակն է տվելա էլ ստեղ ապրելը երիտասարդները կգնան, մեծերը կմնան կծերանը, կմահանան։ Կիրան, սերս, կիրան, կեղը կլակեն, կմնան մերքը, մեծ մարդը կմնան, մենք բայց մեկ չէ թող մեր հողը չիրան։ Թող իրա նպատակն ասել, կարավոր իրա նպատակն ասել։ Ներողություն, իսկ մարսպետը, որ այդպես վստահ ասել է, որ որևէ բան հնարավոր չէ փոխել, իսկ անվտանգության երաշխիքը որն է եղել։ Ոչ մի անվտանգության երաշխիք չկա։ Ասում ենք, չենք կարող ասենք, որ ձեր անվտանգությունը երաշխավորել ենք։ Դուք ներկա եք հանդիպման։ Չէ, ես ներկա չեմ եղել։ Եթե բնակիչի կյանս ապրեն, բնակիչի, էլ է ժանդամինը թողով կյան ապրեն, բայց եթե մնում է, որ ինչ-որ զինվոր դիկյալ իրանցից օմունական դիկյալ հողը պաշպանստի, նա կրվի համար այկյալին։ Դուքքան նկատի ունեն իրաք հասկանան։ Այսինքն դու կարծում ես Ադրբեջան այսքանով չի բավարարվելու։ Չէ։ Նա Հայաստանը աչքն ունի, Հայաստանը տարածքը։ Եթե յուղը գինացը մի կերպ կպարտուզ եք, Հայաստան չդիլ, իմաստը լավ է, թող կարավտը հասկանա։ Հայրդ ու հասկանա, որ Հայաստան գոչ ձի ունալա։ Ոչ թե այս յուղը Հայաստան գոչ ունա։ Շատ Թուրքիայից մամյանա վերջ։ Ինձ ապրել նա իր շնեծում է։